Բարև ձեզ, սա հոգու և շնչի համար հաղորդումն է, այսօրվա հաղորդումը 7-րդ հաղորդումն է, ուզում եմ հիշեցնել, որ 6-րդ հաղորդման հետ կապված ուղի եթերում ես ունեցել եմ ընտրյալ ազգերի վերաբերյալ հաղորդում և այն տեղադրել եմ, այնպես որ այսօր պետք է ինչ-որ իմաստով շարունակենք ընտրյալ ազգ լինելու թեման, Եվ կանդրադառնանք որոշակի հարցերին, որոնք հատկապես մեր հայ ժողովրդին շատ կհետաքրքրի։ Բանն այն է, որ աշխարհում երկու ժողովուրդ կան, որոնք մրցում են Աստծո առջև ընտրյալ լինելու հարցում։ Երկու ազգն էլ միաժամանակ իրար հետ կարծես մրցում են իրենց ճակատագիրը նույնը համարելով և կիսելով, թե ով է ավելի շատ տառապել, ով է ավելի շատ ցեղասպանության ենթարկվել։ Ինչպես գլխի եք ընկնում, դա բոլորիս քաչ հայտնի հայերն ու հրեաներն են։ Այս երկու ազգերը հավակնում են ընդհանրապես Աստծո առջև ընտրյալ համարվել։ Անհիշելի ժամանակներից մի կողմից հայերս փորձում ենք մեր պատմությունը պեղելով հասկանալ, որ իսկապես դրախտը եղել է հայկական լեռնաշխարհում, իհարկե այն ժամանակ լեռնաշխարհ չի եղել։ Միաժամանակ նույն իջել է Արարատ լեռան վրա, առաջին ժողովուրդն են, որ քրիստոնյա են կոչվում և այդպես շարունակ։ Իսկ ինչ վերաբերում է հրեա ժողովրդին, բնականաբար նրանք կարողանում են պարծենալ իրենց Աբրահամ նահապետով, Աստծո ընտրյալ լինելու առումով միանշանակ Սուրբ Գրքում բազմաթիվ վկայություններ կան, Մովսեսով, որ ստացավ Աստծո օրենքներ, Եվ այս երկու կարևորագույն փաստերը, որ հրեաները ունեն, Աստվածաշունչ Մատյանը մասնավորապես 5 դակաանը, որ մեզ է փոխանցվել դարձյալ, այս ընտրյալ ժողովրդին տրված մի պատմություն է, օրենքների ժողովածու է, մարգարեություններ է, ամենը տրվել է հրեաներին կարծես։ Այս մասին մենք մանրամասնել ենք մեր 6-րդ հաղորդման ժամանակ և շատ կխնդրեի, որպեսզի նրանք, ովքեր որ ծանոթ չեն, արդեն նախապես, ինչ որ ես ներկայացրեցի որոշակիորեն այդ հաղորդման մեջ, թե ինչի մասին ենք խոսել, անպայման դիտեին այդ հաղորդումը, որից հետո կարող են նաև իսկապես հաղորդ լինել այսօրվա հաղորդմանը։ Այսօր մենք պիտի խոսենք ընդհանրապես ազգերի վերաբերյալ եղած Աստծո նախասահմանությանը և անդրադառնալու ենք մասնավորապես մեր ժողովրդի վերաբերյալ եղած վկայություններին Սուրբ Գրքում։ Բոլորիս քաչ հայտնի է, որ դեռևս պատմության կամ եկեղեցու պատմության դասագրքերից Աստվածաշնչի 4 տեղերը անպայման ընդգծվում է, որը ասոցացվում է Հայաստանի և հայ ժողովրդի հետ։ Սակայն ես ասել եմ, որ իմ բոլոր հաղորդումները միշտ ասենք Երբ որ ես ներկայացրել եմ, անպայման հղումներ եմ կատարել բոլոր աղբյուրներին և աղբյուրագիտական հարուստ տեղեկություններ հաղորդելով ես բավականին ընդգծել եմ այն փաստը, որ Աստվածաշնչում մենք բազմաթիվ համարներ ու հատվածներ ունենք, որոնք վերաբերում են իսկապես մեր ժողովրդին։ Եվ լավ կլինի, որ նաև Աստվածաշնչի բացահայտումները մեր ալիքում դուք նաև կարողանաք հաղորդ լինել այն թեմաներին, որոնք մենք արծացել ենք հայկի և բելի հետ կապված, արամի արքայի հետ կապված, հարի հուրի թագավորական քահանայության մասին ենք խոսել, եթե այդ ամբողջը դուք ուսումնասիրեք և լսեք, ապա այսօրվա մեր նյութը ավելի մատչելի կդառնա ձեզ համար։ Եվ այսպես, քանի որ Վիկիպեդիայում համացանցում բավական տեղեկություն կա, սկզբում ես մի փոքր պատմությանը կանդրադառնամ, Եվ հետո այդ պատմության աղերսները Սուրբ Գրքի հետ, կամ ավելի ճիշտ այդ պատմությունները, որոնք շարադրված են դասագրքերում և ակադեմիական գրականությունում, մենք փորձենք քննության ենթարկել Աստծո խոսքով։ Բանն այն է, որ հնագետները շատերը գտնում են, որ հարավային միջագետքի Պարսի Սոցից հյուսիս ընկած Տիգրիս և Եփրատ գետերի հովտում և նրանց միախառնվելու վայրում սեմիտներ են բնակվել։ Այդ կերպ առաջին պետական միավորումները Սեմիտ ժողովուրդն է ստեղծել։ Այս մասին կարող են վկայել նաև Աստվածաշնչի Սեմի որդիների անունները, օրինակ.
Elam, Asur, Akat եւ այլ քաղաքները։ Մեծ հետաքրողը Բաբելոնի դեմ հայկական լեռնաշխարից եղած արշավանքները կլինեն։ Մենք գիտենք, որ Երեմիա մարգարեության մեջ, Եսայի մարգարեության մեջ բազմաթիվ մարգարեություններ կան Բաբելոնի վերաբերյալ, եւ այնտեղ մասնավորապես շատերը լավ հիշում են կանչեցեք Արարատի Ասքանազի Մինեի թագավորությունները Բաբելոնի վրա եւ այլն։ Մենք փորձենք մի փոքր մանրամասնել այս թեման, հասկանալու համար, թե իրապես ինչ է իրենից ներկայացնում այս ռազմական արշավանքները եւ ինչու են այդ զորքերը հրավիրվում Բաբելոնի վրա, այդ թագավորությունները։ Եվ այսպես մեզ հետարկում է Բաբելոնի դեմ հայկական լեռնաշխարից եղած արշավանքների պատմությունը։ Մի փոքր ետ գնանք սկզբում եւ հիշենք շատ հին ժամանակներից, որտեղ հնագետները բավականին խորքային ձևով դա վեր են հանել հողի շերտերից, դերևս մինչև ջերհեղեղը եղած Բաբելոնի գոյության փաստը։ Հետևաբար այս քաղաքի պատմությունը, որ անցնում է հազարամյակների միջով, արժանի է մի փոքր ավելի խորը ուսումնասիրման։ Միջագետքի հյուսիսը հին Ասորեստանի մայրաքաղաք Աշուրի ազդեցության տակ էր, որի արքա Շամշիադատ առաջինը գրավելով հսկայական տարածքներ հասել էր մինչև հայկական լեռնաշխարի հարավային սահմանը։ Իսկ հարավային սահմանը ըստ արձանագրությունների դա Կուտյումներ եւ Սուգուր Արման երկրները։ Հիշեցնեմ, որ այլ արձանագրություններում եւ ակադեմիական հայկական գրականությունում Արմեն Շուբրիա երկրի մասին է խոսքնում այստեղ։ Առաջ գնալ այս արքան չէր հանդգնում, քանզի պատերազմել հայոց արքաների հետ կնշանակեր պարտություն։ Նույն իրավիճակն էր նաև հին Բաբելոնի ամենահայտնի արքա Համուրաբի 1792-1755 թվականներին կառավարած այս արքայի օրոք։ Հիշեցնեմ, որ ընդհանրապես Բաբելոնը իր վերելքն ապրել է 3 անգամ։ Մեկը հին բաբելոնական կայսրության արքաների ժամանակաշրջանն է, երկրորդը միջին թագավորության շրջանը եւ երրորդը անկման շրջանը Բաբելոնի։ Եվ այսպես Համուրաբիի մասին խոսք գնաց, նա ի տարբերություն նախորդների իր գահակալության վերջին տասնամյակում հայոց երկրի վրա այնուամենայնիվ պարբերաբար արշավում է։ Բայց հաջողության այդպես էլ չի հասնում։ Բոլորիս քաջ ցանոթ արդեն Նեբրովտի առաջին արշավանքն էլ, որ ավարտվեց ողբերգությամբ, մեզ արդեն հայտնի է, եւ ահա դարեր հետո Համուրաբին է նույն փորձը կատարում։ Նախորդ հաղորդումների ժամանակ ես ասել եմ, որ դեռևս Քրիստոսից առաջ 22-րդ դարում Խաթի պետությունից, Խետական կայսրությունից, հայկական լեռնաշխարից հայկական զորքերը արշավել են մինչև միջագետքի հարավ, հասել են Պարսի ծոց գրեթե եւ ամբողջ միջագետքը նվաճել Բաբելոնում արքային կարգել, ընդ որում այդ արքայի կարգադրությունը եղել է հայերի կողմից ոչ թե պարտադրաբար այդ տեղացի ժողովրդների ընտրությամբ, բայց այնուամենայնիվ նա վասալ արքա էր եւ օրենքներ են հաղորդել, թերևս նաեւ միաստվածության գաղափարը կուրքերի փոխարեն եւ իրենք ետ են վերադարձել։ Բայց որոշ ժամանակ անցնելուց հետո նորից Բաբելոնն ապստամբում է, բայց արդեն Արամե արքայի օրոք, արդեն 19-րդ դարում թերևս Քրիստոսից առաջ, Արամե արքային նորից է հաջողվում միջագետքը ենթարկել իրեն եւ ամբողջ միջագետքը կոչվում է նրանով Փադան Արամ։ Եվ ահա Համուրաբին հերթական անգամ Բաբելոնի արքան փորձում է արշավել դեպի Հայաստան եւ նա այդպես էլ հաջողության ոչ մի չի հասնում։ Ավելին նրա որդու օրոք 1749-1712 թվականներին իշխանության 8-րդ տարում տեղի ունենում հայերի արշավանքը դեպի Բաբելոն։ Իհարկե, պիտի ասենք այս դեպքում, որ պատմության մեջ այս արշավանքը հայտնի է որպես կասիտների արշավանք կամ կասեցիների արշավանք։ Սակայն այնուամենայնիվ այս արշավանքը որտեղից է սկիզբ առնում, ինքը արդեն հուշում է, որ դարձյալ սա հայկական լեռնաշխարհի հայկական պետականությանը տրված մի այլ անվանում է։ Քաշու երկիրը հայկական լեռնաշխարհի հարավարևմուտքում գտնվող Քաշիար լեռներում էր, որոնք հին հունական ու հայկական աղբյուրներում նշվում են Մասիուս եւ Մասիոն անուններով։
Ավելի պարզ կասեցին ոչ թե ազգի, այլ բնակավայրի կամ բնակավայրակերտ, ինչ որ մի աշխարհագրական տարածքի անվանում է։ Ինչպես հիմա օրինակ Երևանցի, Ղարաբաղցի, Լորեցի են ասում։ Շնորհակալ։ Հայոց ձորքը Քրիստոսից առաջ 1742 թվականին առաջնորդում էր Քասեցի արքա Գանդաշը, ում հրամանատարությամբ էլ նրան գրավում են Բաբելոնը։ Տիրանում նաև հին միջագետքի պաշտամունքային կենտրոն Նիպուր քաղաքի։ Խլում արքա աշխարհի 4 կողմերի արքա Շումերի եւ Ակադի արքա Բաբելոնի Տիտղոսը։ Ավելի ուշ գրավելով ոչ Բաբելոնյան, Քասեցիները փոխում են նաև երկրի անունը եւ կոչվում Քարդունիաշ կամ Քարդու, որը որպես հարավային Հայաստանի հնագույն անվանում հիշատակվում է Աստվածաշնչի հին ասորական ու արաբական թարգմանություններում։ Քասեցիների արշավանքի նպատակը ըստ պատմաբանների կարող էին լինել նույնը, ինչը Կուտիումի ու Արմանի պարագայում էր։ Այն է, Քասեցիներ տարածաշրջանում որևէ ուժի գերակայությունը եւ ազատություն պարգևել բռնազատված տերություններին։ Քասեցիները, ինչպես եւ նախկինում էր, հեռանում են գրաված տարածքներից եւ միջագետքի հյուսում հիմնում պետություն թերքա քաղաքով։ Հատկանշական է, որ մոտ 150 տարի անց, Քրիստոսից առաջ 1595 թվականին, երբ Բաբելոնը կրկին նվաճողական քաղաքականություն էր վարում, Քասեցիները խեթական թագավորության է դաշնակցած նորից են արշավում Բաբելոնի վրա եւ վերջնականապես գրավում այն։ Սրանից հետո Քասեցիների արքայատոմը տեղափոխվում է Բաբելոն։ Բաբելոնի գահին բազմած առաջին Քասեցի հայ արքայի անունը Ագում II-րդ էր, որը կրում էր արքա Քասեցիների եւ Ակադցիների արքա Բաբելոնի ընդարձակ երկրի արքա Ալմանի, Պադանի, Կուտիների Խելահեք ժողովրդի արքա։ Ահա այսպիսի տիտղոս ուներ նա։ Ստացվում է, որ նրա տիրապետության տակ էին ոչ միայն հայկական լեռնաշխարհի հարավային մասում գտնվող Կուտիումը, Ալմանը, Պադանը, Քաշանը, այլևս կենտրոնական միջագետքի Բաբելոնը, Ակադը։ Ավելի ուշ Քրիստոսից առաջ 1450 թվականին Քասիցները գրավում են նաև Պարսի ծոցի ափամերժ թագավորությունը, իսկ դարավերջին նաև իրանական բարձրավանդակի հարավ արևմուտքում գտնվող Էլամը։ Այս տիրապետությունը պահպանվում է մինչև 12-րդ դարի կեսերը։ Այդ հարյուրամյակների ընթացքում տարածաշրջանում վերահաստատվում են խաղաղությունն ու համերաշխությունը, զարգանում են մետաղագործությունը, առևտուրը, շինարարությունը։ Հարկ է նշել, որ պատմական այդ ժամանակաշրջանում հայկական պետությունների միջև դեռևս չկար մեկ ընդհանուր պետությամբ եւ ընդհանրական անվանումով հանդես գալու գաղափարը։ Այդ գործում էր դաշնային սկզբունքը։ Ղեկավարությունը կախված սպասվող վտանգի կամ ծրագրվող աշխավանքի ուղղությունից եւ աշխարհակաղակական այլ զարգացումներից կարող էր անցնել մեկից մյուսը։ Ըստ էության հայկական լեռնաշխարհի թագավորությունները ֆեդերատիվ մի միասնություն կազմող պետական միավոր էր խոշուր։ Արյունակից ցեղերի եւ ժողովուրդների միջև տեղի էր ունենում նաեւ ազդեցության գոտիների տարածքների հաճախակի բաժանումներ։ Այսպես խեթերը թեև Բաբելոնյան արշավանքի ժամանակ թվով գերակշռող էին, գրաված տարածքները թողեցին Քասեցիներին։ Վերջիններս հրաժարվեցին հյուսիսային տարածքներից հոգուտ մի տանի եւ այլն։ Պարզ է, որ հզոր ռազմական ուժով աշխարհի կարգ ու կանոն վերահաստատած հայ արքաների հաջողությունը մեծապես կախված էր խելամիտ եւ գրագետ ներքին քաղաքականությունից։ Միայն հայրենակիցների վստահությունը, հարգանքն ու սերը վայելող սեփական ժողովրդի ազատությունը ամենից վեր դասող արքաները կարող էին նման ձերբերումներ ու նվաճումներ ունենալ։ Ահա միջև այստեղ մենք չենք սայթակել։ Ինչպես նկատեցիք, պատմությունը բազմիցս հիշատակում է, որ հայկական լեռնաշխարհից դեպի միջագետ բազմիցս արշավանքներ են եղել եւ հաջողությամբ են պսակվել հայերի համար։ Բայց միթե այդ արշավանքների նպատակը երկրներ գրավելն է եղել։ Դե իհարկե ոչ։ Ինչպես լսեցինք, տարածաշրջանում խաղաղություն հաստատել է եւ ընդհանուր մշակութային, տնտեսական, բոլոր քաղաքական զարգացումների ապահովումներ։ Այն ամենը, ինչ որ քիչ առաջ լսեցիք, ինքներդ էլ կարող եք համացանցից տեղյակ լինել։ Մասնավորապես մենք մեջ բերեցինք մեր հաղթանակները հատոր առաջին Երևան 2008 նորավան գիտակրթական հիմնադրամից։
Սա որպես նախաբան այսօրվա մեր նյութի համար ես ներկայացրեցի, որովհետև պատրաստվում եմ ձեզ ներկայացնել նաև Աստվածաշնչից այս արշավանքների մասին որոշակի տեղեկություններ, որ չգիտես ինչու պատմաբանները թեպետ իսկապես որպես փաստեր շարադրում են ժամանակագրորեն, բայց այդ փաստերը խոսեցնել Աստվածաշնչով դեռևս շատերին չի հաջողվում։ Եվ իմ մեջ միանշանակորեն, բնականաբար որպես պատմաբանի, ինձ հետաքրքրում էր այս ամենը արդյոք ինչ որ քիչ առաջ դուք լսեցիք, Աստվածաշնչում կան թե չկան, սրանց մասին տեղեկություններ կան թե չկան։ Ու պիտի ասեմ մի բան, որ թերևս պատմաբանները կամ հնագետները կամ տեղյակ են կամ տեղյակ չեն, մի պարադոքսալ այսպես իրավիճակի մեջ են հայտնվում, երբ որ մենք Համուրաբիի մասին մենք կարդում ենք Աստվածաշնչում, դա ամար փաղն է, 4-5 դեմ պատերազմի պատմության մասին, երբ որ լսում ենք Սոդոմ Գոմորի թագավորներն էլ, որ մասնակցում են, որտեղ Աբրահամը գնաց և ղովդին գերությունից ազատեց, մենք ընդեղ լսում ենք այսպիսի արքաների անուններ. Եղավ Սենարի ամարփախ թագավորը, սա Համուրաբին է, որ քիչ առաջ մենք թիվն նշեցինք, Էլասարի Արիով թագավորը, թերևս արքա, Էլամի Քոդողագոմոր թագավորի և Գոյիմի Թագլա թագավորի ժամանակներում է, և հիշատակում է ներքյում էլի թագավորների անուններ, և զարմանալին սա է, որ հնագիտական աղբյուրները մեզ միայն փաստում են Համուրաբիի մասին։ Ուր են մնացած թագավորների անունները, որ այս նշանավոր պատերազմը տեղի ունեցել, և սա գրեթե կարելի է համարել թերևս համաշխարհային առաջին պատերազմը։ Եթե աղբյուրները լռում են կամ հնագետները դեռևս չեն հայտնաբերել, դա դեռ իր գործն է հնագետի, որը դեռ անելիք ունի և աշխատանք ունի անելու այնտեղ, բայց կարևոր մի նկատ առում ենք մենք այստեղ նշում, որովհետև ասացինք, որ մեր նյութն այսօր կապված է նաև Աստծո առջև ընտրյալ լինելու այդ գաղափարի հետ։ Միթե այս ամեն արշավանքները հայերը իրենց նախասիրությամբ էին կատարում դեպի միջագետք, արդյոք չկար անմիջապես արարչի կողմից միջամտություն հայ արքաների վրա, որոնք պետք է այս գործողությանը դիմեին, այսպիսի արշավանքներ կազմակերպեին։ Եվ երբ որ մենք ուսումնասիրում ենք ամբողջ մարգարեությունները, Եսայի, Երեմիա մարգարեությունները, ապա մենք տեսնում ենք, որ պատմականորեն երկու կարևոր փաստեր, որ տեղի ունեցել, առնչվում են իսկապես մեր ժողովրդի պատմությանը։ Մինչև ցույց տալը, թե իսկապես Բաբելոնի անկումը ինչպես տեղի ունեցավ, հիշեցնեմ, որ 12-13-րդ դարից Քրիստոսից առաջ արդեն ասորեստանյան արձանագրությունները հիշատակում են Վանի Արարատյան թագավորության կամ ինչպես իրենց արձանագրությունների մեջ էլ Ուրաշտու անունով պետության մասին։ Սակայն չգիտես ինչու հանկարծ 585 թվականին Քրիստոսից առաջ այս Ուրաշտու պետությունը պատմության ասպարեզից կարծես չքանում է, գոյություն չունի այլևս։ Մինչև հիմա պատմաբանները դեռևս չեն կարողանում բացատրել, ինչպես հանկարծ միաժամանակ, օրինակ, Քրիստոսից առաջ 7-րդ դարի վերջով պայմանավորված հայկական լեռնաշխարհում արդեն երկու թագավորություններ կային։ Երվանդունիների դինաստիայի հիմնադրմամբ հզոր մի պետություն էր հիմնադրվել, որը 612 թվականին մարական և բաբելոնական զորքերի հետ միասին Նինվեի վրա արշավեցին և Նինվեն կործանեցին, հիմնովին կործանեցին։ Այնպես կործանվեց Նինվեն, որ պեղումների ժամանակ ցույց է տրվում, որ դրանից հետո ուղղակի քաղաքը դադարել է ընդհանրապես գոյություն ունենալ։ Եթե Բաբելոնը դեռ շարունակում էր անգամ իր կործանումից հետո որոշակիորեն հիշատակվել, ապա Նինվեն հիմնովին կործանվեց ըստ Նահում մարգարեության, որ մենք կարդում ենք Աստվածաշնչում։ Եվ այսպես մենք արդեն մի փաստի հետ առնչվեցինք, որ 612 թվականին մարական բաբելոնական զորքերը, որոնց միացել էին նաև հայկական զորաբանակները, սա ես նորից ուզում եմ ասել, սա պատմաբանների այդպես մեկնաբանություններն են, որը մենք կտանք նաև Աստվածաշնչով և կտեսնենք, թե որտեղ են իսկապես իրենք սխալվում։ Ուրեմն սկզբից նշվում է այստեղ մարերի մասին, հետո բաբելոնական զորքեր և հետո նոր հայկական զորաբանակներ, որոնք արշավել են և Նինվեն կործանել են։ Երվան Սագավակյացից հետո գահ է բարձրանում իր որդիներից մեկը, Տիգրանը, մեր թվարկությունից առաջ 560-ից 535 թվականները։ Հայոց թագավորության սահմանները հարավ-արևելքում հասնում էին մինչև Մարաստան, իսկ հյուսիս-արևմուտքում մինչև Սև ծովի ափերը։
Այն ներառում էր ոչ միայն Վանի թագավորության ողջ տարածքը, որը ասացինք արդեն 585 թվականից Վանի Արածյան կամ Ուրար տուպետությունը ասպարեզից դուրս է գալիս։ Եվ ահա նրան փոխարինում է, ոչ միայն փոխարինում է, այլ Երևանների արքայական տոհմը գալիս է ժառանգելու նաև արդեն ասպարեզից դուրս եկած Վանի Արածյան թագավորության ողջ տարածքը։ Նշանակալից էին նաև այս թագավորության ռազմական ուժերը, որոնք անդր Եփրատյան մի շարք երկրներ են նվաճել էին ասորիքի բավականին մեծ հատվածը։ Կարող ենք ասել, որ միջև Կիլիկիա, միջև միջերկրական ծով արդեն իրենք տարածվել էին, այս պետության սահմանները բավական այդպես ընդարձակվել են։ Երևանների թագավորությունը հզոր դաշնակից է ձեռք բերում, իդեմս Պարսի ցարքա Կյուրիոս Մեծի, որի մասին մենք սուր գրքում կարդում ենք։ Ով ապստամբեց մարական տիրապետության դեմ։ Իհարկե, մարական տիրապետության դեմ նաև պատմությունն ասում է, որ ապստամբեցին նաև հայերը, եւ որից հետո արդեն հայկական լեռնաշխարում արդեն Երևանդունների արքայական տոմը բավականին ամուր այդպես խարիջ ձգեց։ Սակայն այստեղ մի կարևոր նկատառում եմ ես ուզում անել։ Եթե մենք Վանի Արարատյան թագավորության կամ Ուրարտուի կամ Արարատյան այնուամենայնիվ, ինչպես սուր գրքում կարդում ենք, այդ թագավորության ասպարեզից դուրս գալն ենք տեսնում, բայց այնուամենայնիվ մենք արձանագրություններում եւ Աստվածաշնչում կարդում ենք, որ Բաբելոնի դեմ կանչեք ում Արարատի ասկանազի Մինեի թագավորությունը։ Ուրեմն Տիգրան Երևանյանը Պարսի զորավար Կյուրիոսի հետ 550 թվականին մասնակցել է Մարաստանի, իսկ 538 թվականից 37 թվականին Բաբելոնի թագավորությունների կործանմանը։ Դաշնակից հայերը եւ պարսիկները համատեղ ուժերով կործանում են թե Մարաստանը եւ թե Բաբելոնը։ Եվ այսպես մենք ունեցանք արդեն 3000 կայսրությունների կործանում, որոնցում հայերը ելի ակտիվ մասնակցություն են ունեցել։ Դա Նինվեն էր, դա Մարաստանն է եւ վերջապես Բաբելոնը։ Եվ այստեղ ես ուզում եմ մի կարևոր հանգամանք շեշտադրել հատկապես։ Ինչպես եղավ, որ 585 թվականին արդեն Արարատյան Վանի Արարատյան թագավորությունը չկար, սակայն Աստվածաշունչը մեզ ասում է, որ 550 թվականով թվագրվող Կյուրիոսի արքայի ժամանակներում եւ մասնավորապես Տիգրան Երևանդյանն էլ, որ 538 թվականին միասին գնացել Բաբելոնը կործանել են, եւ Սուրբ Գիրքը այդ թագավորությունը, որտեղի ձորքերը հրավիրում Բաբելոնի վրա, կոչվում է Արարատի թագավորություն։ Ինչպես կարող է եւ Ուրարտուն կոչվել Արարատ եւ Երևանդյաններին։ Ընդ որում ասեմ ձեզ, որ այս դիպվածի հետ կապված Խորենասին ասում է Երևանի, թե ես այն ժամանակ ծնված լինեի, որովհետև բնիկ հայերի ծոցից ելած արքաներ են արդեն գահին բազմում։ Սա մեզ մտածելու տեղիք է տալիս, որովհետև Վանի Արարատյան թագավորության արքաները իրենք ինչ-որ շրջանում կռապաշտության մեջ են ընկել եւ ենթարկված են եղել ակադական եւ ընդհանրապես միջագետքյան արքաների պաշտամունքային համակարգը իրենք ընդունել են, ինչը երևում է շատ պարզ իրենց որմնանք հանդակների կամ ընդհանրապես արձանագրությունների մեջ հիշատակվող բազմաթիվ աստվածների անուններից։ Սակայն այ քեզ բան, Աստվածաշունչը մեծ դրվատանքով է խոսում Արարատի թագավորության մասին։ Ինչու՞։ Եվ այս գաղտնիքը որպես հայտություն այսօր կբացահայտեմ ձեզ։ Եթե ինչու է Աստված իսկապես Արարատի ասկանազի Մինեի թագավորությանը հրավիրում Բաբելոնը կործանելու համար։ Բանն այն է, որ Տիգրան Երևանդյանով եւ ընդհանրապես դեռևս Երևան սակավակյացով դից դրանից առած Պարուրսկայորթով Հայաստանում հիմնադրվում է դարձյալ հայկազունների հայկյան տոհմի ներկայացների արքայատոմը նորից է գահին բազմում, որոնք կռապաշտներ չէին արդեն։ Եվ սա արդեն բավականին լուրջ մտածելու տեղիք է տալիս, որ մենք Քրիստոսից առաջ 13-րդ դարից ցայթակել ենք բազմաստվածություն եւ կրապաշտություն ընդունելով, ընդհուպ միջև Քրիստոսից առաջ 6-րդ դար, երբ որ գահին են բազմում հայկազունները նորից, որոնք պատմական իրենց հիշողությամբ վերականգնում են նախնիների երկրպագությունը։ Սա կարոտ է լուրջ ուսումնասիրման, բայց ես ունեմ շատ հավաստի այդպես աղբյուր, որը ինձ համոզում է հենց այս ամեն հարցերում, որ իրապես Աստված հաճեցել է Արարատի թագավորությանը։ Ես սկզբում կընթերցեմ մի քանի համարներ, օրինակ Երեմիա 50-րդ գլխի մեջ, եւ մենք
բոլոր իսկ աչ հայտնի ասենք այդ հատվածները կլսենք եւ հետո ես կբերեմ աստվածաշնչից այն հատվածը որը անձամբ վերաբերում է հայերիս եւ աստված խոսում է հայերի համար Երեմիա 53-րդ գլուխ պիտի գնանք եւ 1-ից 3 խոսքերը լսենք սկզբում այս համարները բոլորը բաբելոնի հետ են ասոցացվելու եւ շատերը միայն այդքանն են հասկանում այդքանն են մտածում որ եթե հրավերը եղել հասկանալի է լավ արշավել են եւ վերջ բայց ոչ Մենք պետք է իմանանք, թե իսկապես Աստված ինչպես է այս արշավորդներին նկարագրում, շատերը նրանց նկարագիրը չեն ուսումնասիրել Սուրբ գրքում։ Թե ինչպիսի նկարագիր են ունեցել այս արշավորդները հայկական լեռնաշխարից, եւ թե Աստված ինչպես է խոսում նրանց հասցեին։ Եվ այսօր մենք դրանց մասին կտեղեկանանք։ Այն խոսքը, որ Տերը 53-րդ գլուխ առաջի խոսք Այն խոսքը, որ Տերը խոսեց Քալդեացների երկրի Բաբելոնի մասին Ջերեմիա Մարգարեի ձեռովը։ Իմացրեք ազգերի մեջ, հրատարակեցեք ու դրոշակ բարձրացրեք, հրատարակեցեք, մի ծածկեք, ասեցեք Բաբելոնը առնվեցավ, Բելը ամաչեց։ Ուշադրություն դարձրեք, Բելը մի անգամ էլ ամաչել, հիմա նորից է ամաչում։ Մարովդակը կոտրվեցավ, ամաչեցին նրա արձանները, կոտրատվեցան նրա կուրքերը, որովհետև նրա վրա հյուսիսից մի ազգ եկավ, նա նրա երկիր ավերակ պիտի անե և նրանում բնակող չէ լինելու, մարդիչ միջև անասուն պիտի փախչեն գնան, հյուսիսից պիտի գան շատ բարի, իսկապես Բաբելոնը հարավում է գտնում հայկական լեռնաշխարհը հյուսիսում։ Այն օրերը եւ այն ժամանակը ասում է Տերը, պիտի գան Իսրայելի որդիքը Իրանք եւ Հուդայի որդիքը միասին, քայլելով ու լալով պիտի գնան եւ իրանց Տեր Աստծուն որոնեն։ Ուշադրություն դարձրեք այս արշավանքի արդյունքը ինչ է լինելու։ Բազմաթիվ տեղերում Սուրբ գրքում գրված է Բաբելոնի անկումից հետո լալկան իսրայելացները պիտի ազատագրվեն։ Այսինքն այս արշավանքի նպատակը նաև Աստված իր ժողովրդին ազատագրում Բաբելոնի գերությունից։ Եվ դա կատարում է ում ձեռքով, հայերի ձեռքով։ 8-16-րդ խոսքերում կարդում ենք. Փախեք Բաբելոնի մեջից եւ դուրս եկեք Քալդեացների երկրից եւ նոխազների պես եղեք հոտերի առաջին, որովհետեւ ահա ես պիտի զարթնեցնեմ եւ բերեմ Բաբելոնի վրա մեծամեծ ազգերի ժողովքը։ Հո, Աստված հայ ժողովրդին մեծամեծ ազգերի թվում ա կարտում, Մովսես Խորենացի, ինչու ես հայերին փոքր անվանում։ Ինչու ես ասում թեպե եւ մենք ազգով փոքր ենք, սակայն բազում գործեր են մեր ազգում կատարվել են, որ արժանի է գրոց հիշատակի, երբ Աստված քո ազգի մասին ասում է, որ մեծամեծ ազգերի շարքում ես դու։ Նրանք շարվում են նրա դեմ, եւ նա կառնում է այնտեղից, նրա նետերը հմուտ տղամարդի պես են, պարապ չեն ետ դարձան, եւ Քաղդեացների երկիրը ավար պիտի լինի, նրա ամեն ավարարունները պիտի կշտանան, ասում է Տերը։ Հպատեսեք Տերը ինչ ասում հյուսիսից եկող այս արշավորդների մասին, որովհետև ուրախանում եք և ցնծում եք, ով իմ ժառանգությունը կողոպտողն էր, որովհետև դա խոսում էր Բաբելոնի մասին սկզբում, որովհետև ոսնում եք խոտի մեջ երինչի նման և երիվաների պես խրխնջում, ձեր մայրը պիտի շատ ամաչե, ձեր ծնողը պիտի պատկառե, ահանա ազգերի հետինը անապատ, անջուր և ամայի պիտի լինի, սա Բաբելոնի մասին է մարգարեությունը։ Տիրոջը ցասումի պատճառով նա պիտի չբնակվի, այլ պիտի բոլորովին ավերակ դառնա։ Բաբելոնի մոտով ամեն անսկենողը պիտի հիանա եւ սուլե նրա ամեն հարվածների վրա։ Շարվեցեք Բաբելոնի դեմ շուրջանակի, ով բոլոր աղեղ լարողներ, գցեցեք նրա վրա, նետերը մի խնայեք, որ նա մեղանչել է տիրոջ դեմ։ Մենք հիշում ենք Հակյան աղերի մասին նաև, այստեղ հատուկ մի հատ ակնարկ կա դարձյալ հեռավոր անցյալի եկող, որ այս ազգը աղեղ օգտագործելու մեջ, նետ օգտագործելու մեջ հմուտ է։ Եվ այսպես մենք տեսնում ենք Բաբելոնի վրա, թե ինչպիսի պատիժ է խոստացվում և ինչպես պետք է դա իրականացվի։ Եվ նույնիսկ Աստված ինքն է հուշում, թե ինչպես պիտի վարվեն Բաբելոնի հետ։ Սրա համար Զորաստերի Իսրայելի Աստված այսպես է ասում. «Ահա ես պիտի այցելեմ Բաբելոնի թագավորին և նրա երկրին, ինչպես այցելել եմ Ասորեստանի թագավորին»։ Տեսում եք ինչ անալոգիա կա։ Իսկ Ասորեստանի թագավորին Նինվեին կործանելու ժամանակ ինչպես այցելել դարձյալ հայերին մասնակից անելով։ 28-ից 32-ը լսենք նույն գրքի։
Բաբելոնի երկրից փախչողների եւ ազատվողների ձայնը, որ պատմեց Սիոնում մեր Տեր Աստծո վրեժխնդրությունը, նրա տաճարի վրեժխնդրությունը։ Ինչ, ի՞նչ տաճար։ Աստված իր տաճարի վրեժխնդրությունն է անում։ Որ տաճարի, այն որ Երուսաղեմը կործանեց Նաբուկադնեսսորը, այն որ գերության քշեց, այն որ հիմնը հատակ արեց Իսրայելի թագավորությունը։ Եվ 70 տարով Իսրայելը գերության էր քշվել։ Բաբելոնի վրա հրավիրեցեք աղեղնավորներին, ով բոլոր աղեղնավորներ, նրա դեմ բանակ տվեք շուրջանակի, ազատվող չլինի։ Նրան հատուցրեք նրա գործքի համեմատ, այն ամենի համեմատ, որ նա է արել, արեք իրան, որ նա հպարտացավ տիրոջ Իսրայելի սուրբի դեմ։ Եվ դարձյալ այստեղ տեսնում ենք Տերը վրեժխնդիր ալինում իր ժողովրդի համար։ Ներքևում մենք նորից ենք կարդում 35-րդ խոսքը, սուր քաղդեացների վրա, ասում է Տերը, եւ Բաբելոնի բնակիչների վրա, եւ նրա իշխանների եւ նրա իմաստունների վրա, սուր շաղակրատողների վրա, եւ որ հիմարանան, սուր նրա տղամարդկանց վրա, որ զարհուրեն, սուր նրա ձիերի եւ նրա կարկերի վրա, եւ նրա միջում եղող բոլոր խառնի ճաղանչի վրա, որ կնիկների նման դառնան, սուր նրա գանձերի վրա, որ հափշտակվին, չորություն նրա ջրերի վրա, որ չորանան, որ նա կուրքերի երկիր է եւ սոսկալի բաներով գժվում են։ Եվ այսպես այս նկարագրից հետո նորից ես ուզում եմ այնուամենայնիվ շարունակենք ընթերցել 41-րդ խոսքից։ Ահա մի ժողովուրդ է գալիս հյուսիսից եւ մի մեծ ազգ, ուշադրություն, մեծ ազգ, մենք քիչ հետո կլսենք, կարծես թե մի քանի ազգեր են գալիս Բաբելոնի վրա, բայց այստեղ շեշտադրում կա, մեծ ազգ, եզակի թվով, եւ շատ թագավորներ զարթնում են երկրի ծայրերիցը, նրանք աղեղ եւ գեղարդ ունին, անգութ են նրանք եւ չեն ողորմիլ, նրանց զայնը ծովի պես է գոռում եւ ջերի վրա են հեծած, պատրաստված են պատերազմի մարտի նման քեզ դեմ, ով Բաբելոնի աղջիկ։ Բաբելոնի թագավորը լսեց նրանց լուրը եւ նրա ձեռքերը թուլացան։ Տագնապը նրան բռնեց իբրև ծննդկանի երկունք։ Եվ ներքևում մենք արդում ենք այսպիսի խոսքեր։ Ուրեմն լսեցեք տիրոջ խորհուրդը, որ խորհել է Բաբելոնի վրա, եւ նրա մտածմունքները, որ մտածել է քաղդյասների երկրի վրա, անպատճառ պիտի քշեն նրանց հոտի փոքրերը, անպատճառ պիտի ավերե բնակարանը նրանց հետ։ Բաբելոնի առնվելու ձայնից երկիրը պիտի դողա, եւ աղագը պիտի լսվի ազգերի մեջ։ Ես ուզում եմ, որպեսզի շարունակենք Երեմիա Մարգարեության միջից 51-րդ գլխի մեջ 6-ից 9-րդ խոսքերը լսենք։ Փախեք Բաբելոնի միջից եւ ամեն մարդ ազատի իր անձը, որ չփչանան նրա անունությունը, որովհետեւ վրեժխնդրության ժամանակ է տիրոջ համար։ Նրա արարքը պիտի հատուցանե նրան, ոսկի բաժակ էր Բաբելոնը տիրոջ ցերքին, որ արփեցնում էր բոլոր երկիրը։ Նրա գինիցը խմեցին ազգերը, սրա համար հիմարացան ազգերը։ Հանկարծ վայր ընկավ Բաբելոնը եւ կոտրվեցավ, ողբացեք նրա վրա, բալասան արեք նրա վերքի համար, գուցե բժշկվի։ Բաբելոնին դարմանեցինք, բայց չբժշկվեցավ, թողեք նրան եւ յուրաքանչյուր է իր երկիրը գնանք, որովհետեւ նրա դատաստանը երկնքին հասավ եւ բարձրացավ միջև ամպերը։ Մենք էստեղ տեսնում ենք Աստծո ողորմությունը, որ Բաբելոնի վրա եղել է։ Բաբելոնին դարման են փորձել անեն, բայց չի եղել, եւ ստիպված է եղել Աստված նորից հայկական դերնաշխարհի զորքեր ուղարկել հարավ։ Եվ դարձյալ, երբ որ արդեն Աստծո նախասահմանած պատիժը որոշված էր արդեն Բաբելոնի համար, երբ որ նա, այդպես ասած, Աստծո ողորմածությունը նրա համբերությունը չարաշահեց, եկավ պահը, որ արդեն Բաբելոնը պիտի կործանվի։ 27-ից հետո մենք կարդում ենք հետևյալը 27-րդ խոսքից։ Դրոշակ բարձրացրեք երկրի մեջ, փող հնչեցրեք ազգերի մեջ, նրա դեմ պատրաստեցեք ազգերին, հրավիրեցեք նրա դեմ Արարատի, Մինի եւ Ասկանազի թագավորությունները, նրա վրա զորավարներ նշանակեք, ձեր վեր հանեցեք մազոտ մարախների չափ, նրա դեմ պատրաստեցեք ազգերը, մարած թագավորներին, նրա կուսակալներին եւ նրա բոլոր նախարարներին եւ նրա տերության բոլոր երկիրը, եւ երկիրը պիտի դողա եւ նեղություն քաշե, որ Բաբելոնի վրա պիտի կատարվի տիրոջ մտածմունքները։ Բաբելոնի երկիրը ամայան բնականելու համար դադարեցին Բաբելոնի տղամարդիկը պատերազմելուց, բերթերում բնակվեցին նրանց, ուժը կտրվեցավ,
Կանայք դարան նրա բնակարանները այրեցին, կոտրվեցան նրա նիզակը։ Եվ այդպես շառնակ մենք էլի հանդիպում ենք բազմաթիվ խոսքերի, որոնք վերաբերում են Բաբելոնին, թե ինչ ճակատագիր ունեցավ Բաբելոնը։ Սակայն դուք երևի ուստեղ ուշադրություն չդարձրեցիք մի կարևոր հանգամանքի վրա։ Այնինչի վրա ես ուշադիր եմ եղել, որ պատմաբանները ահա այն ձեստեղ են, որ չեն ուզում հաշվել այդ մտքի հետ, որ առաջինը Աստված հրավիրում է Բաբելոնի վրա, ում Արարատի մինի Ասքանազի թագավորությունը։ Դուք քիչ առաջ երևի լսեցիք, որ խոսքը, որ վերաբերում էր Բաբելոնի կործանմանը, հետևյալն է ասում, որ իբրև թե Մարաստանը, իբրև թե մնացած թագավորները սկզբում գլխավորել են այս արշավանքը, իսկ հետո հայկական ջոկատներ են մասնակցել։ Ոչ, մենք այստեղ առաջին տեղում տեսնում ենք Արարատի թագավորությունը։ Եվ ուրեմն հյուսիսի ճեգող այդ մեծ ազգը հենց Արարատի թագավորությունը, հետո են մյուս ազգերի թագավորությունները դաշնակցում հայկական զորքերին և արշավում դեպի Բաբելոն։ Իսկ մեզ ասում են, հայկական զորքերը մասնակցել են։ Ոչ, հայկական զորքերը գլխավորել են այս արշավանքը։ Ես հիմա ավելին կասեմ. Եսայի մարգարեության 48-րդ գլուխ գնանք, որովհետև կա դեռ մի հրաշալի համար Աստվածաշնչում, որտեղ խոսում է հենց հայերիս համար։ Եսայի 48:14-16. Ամենքդ ժողովեցեք և լսեցեք, ուշադրություն դարձրեք, ամենքդ ժողովեցեք և լսեցեք, սա Տերն է ասում, նրանցից ո՞րն է իմացրել այս բանը, Եհովայի սիրածը պիտի կատարե նրա կամքը Բաբելոնում։ Եհովայի սիրածը, այդ ո՞ւմ ա սիրում Եհովան, որ Բաբելոնում նրա կամքը պիտի կատարի, ընդ որում ոչ միայն Աստված սիրում ա նրանց, որոնք պետք է կործանեն Բաբելոնը, եւ նրա բազուկը քաղդեացների վրա, այստեղ չի գրված Եհովայի սիրածները պիտի կատարեն, եզակի թվով ա նշված, եւ այդ եզակի թվով նշվածը հենց Արարատի թագավորությունն ա, որը պիտի կատարի տիրոջ կամքը Բաբելոնում։ Ես եմ խոսել և նրան կանչել եմ, ես նրան բերել եմ և նրա ճանապարհը պիտի հաջողվի։ Մոտեցեք ինձ, լսեցեք այս բանը, ես ծածուկ չեմ խոսել առաջուց, սա լինելու ժամանակից ի վեր ես այնտեղ եմ, և հիմա Եհովա Տերն է ինձ ուղարկել և նրա հոգին, սա արդեն ասում է ինքը Եսայի մարգարե։ Եվ ուրեմն սիրելի, մենք այստեղ տեսնում ենք, որ Բաբելոնի հետ հաշվի արդար տեսնողը տիրոջը շատ խիստ, ցանկալի ու սիրելի է։ 23-րդ խոսք, դարձյալ, դուրս եկեք Բաբելոնից, փախեք քաղդեացներից, ցնցալի ձայնով պատմեցեք, հրատարակեցեք այս, հրճակեցեք այս մինչև երկրի ծայրը, ասացեք Եհովան փրկել է իր ծառա Հակոբին։ Եվ դարձյալ, մենք տեսնում ենք, որ այդ կործանման հիմնական նպատակը Աստծո Հակոբի սերունդը նորից, այդպես ասած, գերությունից ազատելով նրանց կյանք շնորհելն է։ Եվ հիմա ընթերցում եմ այսօրվա այս նյութը, որ պատրաստել եմ, կարելի ասել, այն ամենակարևոր համարը Սուրբ Գրքի, որը ընդհանրապես էլ որևէ կասկածի տեղիք չի տալիս, որ իրապես Աստված մեր ժողովրդին շատ է սիրել, և այդ 6-րդ դարում հատկապես վերականգնված է եղել մեր երկրպագությունը ցավոք սրտի շատ կարճ ժամանակում, որովհետև դրանից հետո Հայաստանը պիտի ընկնի Աքեմենյան տիրապետության տակ, իսկ մոտ 300 տարի հետո արդեն Ալեքսանդր Մակեդոնացին ամբողջ ասիական մայրցամաքը գրեթե կնվաճի։ Եվ երբ որ ասում եմ պիտի նվաճի, ես ուզում եմ ասել, որ արդեն մեր հայկական պանթեոն կմտնեն ամենախառնի ճաղանչ պաշտամունքները, զրադաշտությունը, հունահռոմեական աստվածները և հայ հեթանոսական տարբեր անուններով աստվածները։ Եվ այդ ժամանակից ի վեր մինչև հիմա մենք ուշքի չենք գալիս, որովհետև քրիստոնեությունն էլ մենք ընդունեցինք որպես մարդակենտրոն կրոն։ Եսայի 13-րդ գլխի 1-5-ը լսեն։ Ընդրում եմ դուք էլ ուշադիր ընթերցեք այս համարները։ Բաբելոնի պատգամը, որ տեսավ Ամոսի որդի Եսայա, դաշտացած սարի վրա դրոշակ տնկեցեք, ձայն բարձրացրեք դեպի դրանց, ձերքը երկարացրեք, որ իշխանները գան դռները, ես եմ իմ սրբյալներին պատվիրել, ուշադրություն դարձրեք, այն զորքը, որ արշավում է Բաբելոնի վրա, կոչվում են սրբյալներ, իմ զորավորն են, իմ բարգության համար, իմ վեհապարությունով խրոխտացին։ Ինչ
Այստեղ հստակ գրված է, որ այդ զորքը Աստծո վեհապարությունը փառաբանելով է գնում պատերազմի։ Աստծո վեհապարությունով է խրոխտացողներին։ Դուք այս բառը կհանդիպեք խորենացու մոտ։ Հայկի բերի ճակատամարտի ժամանակ խորենացին կօգտագործի այս բառը։ Խրոխտացյալ։ Այսինքն ոչ թե հենց այնպես իմիջայլոց է գնում, այլ բավականին համարձակ, բավականին այդպես մեծ ավյունով լցված, ընդ որում, այստեղ շատ պարզացում է իմ բարգության համար, իմ վեհապարությունովը, ոչ թե այնպես, որ կարող էին ասենք իրենք սուրերը խփել, ինչպես հույներն էին սովոր կամ հռոմեացիներն էին սովոր իրենց վահաներին խփելով, ձայներ հանել, որպեսզի թշնամու վրա մեծ տպավորություն թողնեն, ոչ, այդպես չէ, նրանք գալիս են իսկապես Տեր Աստծո անունով։ Բազմության ձայն կա սարերի վրա, մեծ ժողովրդի նմանությունով, միջագետքում ինչ սարեր, դարձյալ մեր լեռների մասին է խոսք գնում, մեծ ժողովրդի նմանությունով ժողված ազգերի թագավորությունների աղմուկի ձայնը զորած Տերը հանդես է անում պատերազմի զորքին, որ եկել են հեռու երկրից, երկնքի ծայրից, Տերը և նրա բարկության գործիքները։ Հանձինես Արարատի թագավորության մենք հասկանում ենք, որ Տերը բազմից է դեր Քրիստոսից առաջ երրորդ հազարամյակից սկսած ունեցել է որպես բարկության գործիք բոլոր այն երկրների վրա, որոնք կրապաշտության մեջ են եղել։ Տերը և նրա բարկության գործիքները բոլոր երկիրը ավերելու համար։ Տվյալ դեպքում բոլոր երկիր հասկացողությունը միջագետքն է։ Մի առիթով ես նորից նշել եմ, թե բոլոր երկիր ասելով ինչ պիտի հասկանալ, երբ ծննդոս 11-ը գլուխն է կարդում, դուք այնտեղ հանդիպում եք բոլոր երկիրը մեկ լեզու, մեկ խոսվածք էր, բայց առանց ընկալելու, որ բոլոր աշխարհը չի նշված այնտեղ, այլ միայն սենար երկիրը։ Եվ այսպես, սիրելիներ, ես փորձեցի ընդամենը պատմությունը մեր ժողովրդի աստվածաշնչով ձեր առջև դնել։ Սա մեկ անգամ եւս փաստում է, որ իսկապես այս ժողովուրդը Աստծո սիրելին է։ Եվ թեպետ մենք այս 2000-ամյա պատմության մեջ բավականին փորձություններով անցանք, սակայն մեր ազգի մեջ դեռևս վերածննդի կարոտ ենք։ Ճշմարտապես մեր ազգուն դառնալու կարոտ ենք։ Եվ Աստված վերջին օրերի համար էլ իր մարգարեությունը կրկնվելու սովորություն ունի, նրա խոսմունքները այո և ամեն են, Աստծո վերաբերմունքը այս ժողովրդի նկատմամբ չի փոխվել։ Ես հիմա սա խոսում եմ մի ժամանակահատվածում, երբ այսօր երեկոյան դեմ հատկապես մարդիկ կրակի վրայով են թռչում։ Եվ ահա այսպիսի կրապաշտության մեջ թաղված այս ժողովուրդը փոխարենը ինքն իրեն գտնի, փոխարենը իսկապես իր իդենտիֆիկացիան, չգիտեմ ուրիշ ինչ բառ օգտագործեմ, ինքնաճանաչման գա, թոթափի իր վրայից ազգերի կամ հատկապես ես այսօր նաև ուզում եմ խոսքս ուղղել բոլոր այն հարանվանություններին քրիստոնեական, որովհետև որ արեմուտքի վարդապետությունը մտածելով որպես պիտի լուսավորեն դրսից, թող Աստված ողորմություն անի մեզ բոլորիս։ Սա է հայ ժողովուրդը, որ ընտրված է եղել։ Իսկ դուք երբ որ կարդում եք Հակոբի օրհնելը իր զավակներին, դուք ինչ եք հասկանում, երբ որ ասում է հավիտենական լեռների օրհնությունը քո վրա լինի, դուք ինչ եք հասկանում սրանով, եկ ինչ հավիտենական լեռներ են, որոնց օրհնությունն է ինքը հրավիրում։ Նախկինում որ օրհնում էին, այդպես էին օրհնում, որովհետև բոլորը գիտեին, որ այն օրհնությունը, որ հավիտենական լեռների օրհնությունն է կոչվում, հայկական լեռնաշխարհն է։ Թող Աստված իսկապես վերհառնել տա մեր ազգին։ Չէ թե լեռները որպես գագաթներ, երկրաբանական ինչ-որ մի զանգվածներ իրենցից բան են ներկայացնում, բայց սրանք խորհուրդներ են, սերներ, որոնք մտածել են տալիս։ Աստված բոլորիդ հետ կհանդիպենք։